Շատ մոտի քնքիր ամեն գրիգորյանի շատ այդում, որոնց ինձ այս նույն աթորին պետեց իր մահկանացում, ապորինի սպահակների կողմից մեղադրանք հարուցելու։ Ես նախազ ուշացնում եմ, դուք նիստի պարտով արել չի։ Մի րոպե։ Եվ դա չի։ Խնդրեմ, հարում եմ հիշատակը։ Նիստի պարտը պահանջում են շախտ է։ Դուք ես հետոցի կամ մեկ։ Ձեր դեպական դատարանում գիրառում։ Ձեր այդ դեպական դատարանում։ Ձեր նկատմամբ։ Ո՞նց է գիշերը քնել գիրառում նկատողության տեսքով։ Ես ձեզ նկատողություն եմ հայտարարում եւ մեր դեր շարունակենք ավելի։ Ձեր նկատողությունը մենակ ուրիշ տեղ է գալնի։ Ես ձեզ շատ ձեզ նոր անմիջական ու դատական ինստի պարտն եմ խախտում։ Ես չեմ խախտում։ Նկատած հայտարար պարտավոր ոչինչ կարելի խախտելու համար դատարանը որոշում է հեռացնել դատական նիստի դարմիջից ամուսնական պետք է այն 10 ժամ ժամանակ այս մարդու 10 րոպե մարդու անունը մաձորնի ծանի մամը այ բժիշկ նա չէ աննասում ոքի կաննե գոր հարում ամեն նման անասունների պատճառով դարապ նահատակ Դայրից այս սխալ։ Դատավարություն ես ույն քննիչին, այդ հարկով չգիտեմ ինչ է ազգանում, Պետրոսյան, դրանց ապետ դատել, հատա դատել ապետ, այդ նույն սև շորերով, գալված սրանց դատել, դատախազին, երբ գտար դատախազին, եվ են ամենամեծ տահակի, որ ամբողջ ազգով ընկանալ, հավաքան են ամանում։ Ով ասել, ով չի համաձայնում, դա դավաճան է։ Մեր կարստ է, որ կամի ասի դա դավաճան չի։ Ու պատ ճարով այստեղ, ես ամեն ճայր կտերք են 40-50 հոգի։ Բեր, բանդրկան են, փոխարակ են ստարգի, այդ աշները բրրը հողորեն ու մծեն են։ Խորմիրապի խունցը, որ գնացողի որը թեքի վեր են։ Հինտ կացվա։